Այսօր Սլովակիայում կհանդիպեն Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները։ ԵԱՀԿ առաքելությունը այսօր հրադադարի ռեժիմի դիտարկում է անցկացրել Հադրութի շրջանի ուղղությամբ, դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի։ Ինչ է իրականում տեղի ունեցել քաղաքապետ Մարությանի և Արաբ Շեյխերի հանդիպան ժամանակ և արդյոք նրանք ստացել են շինարարության թույլտվություն։ Բարգավաճ Հայաստան խմբակցության առաջնորդն ու Երևանի քաղաքապետարանը փոխադարձ մեղադրանքներ են հնչեցնում։ Ազգային ժողովի փոխխոսնակ Ալեն Սիմոնյանը դաշնակցական երիտասարդների նկատմամբ ոստիկանության գործողությունները համարել է համաչափ։ Երևանում կայացել է կանանց դերը խաղաղության հաստատման հարցում հնարավորություններ և մարտահրավերներ խորագրով համաժողով, ներկայ է եղել նաև Աննա Հակոբյանը։ Տոկիոյի օլիմպիական խաղերում Հայաստանը կներկայացնի մարմնամարզիկ Արթուր Դավթյանը։ Բարև ձեզ, Երևանում ժամը 15-ն է, Շանթ հեռուստաընկերության եթերում հորիզոնն է։ Բրատիսլավայում ԵԱՀԿ 26-րդ նախարարական խորհրդաժողովի շրջանակում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ և մասնակցությամբ այսօր տեղի կունենա Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Արտգործնախարարության մամուլի խոսնակ Աննան Աղդալյանը Շանթ Նյուզին հայտնել է, որ հանդիպումը նախատեսված է Երևանի ժամանակով ժամը 22-ին։ Մինչ նախարարների հանդիպումը Ադրբեջանը ԵԱՀԿ նախարարների խորհրդի նիստում ներկայացրել է Արցախյան հակամարտության կարգավորման վերաբերյալ իր դիրքորոշումը։ Դրանում Ադրբեջանը դարձյալ ասել է, թե փուլային մոտեցման կողմնակից է, առաջնահերթ է համարել հակամարտության հետևանքների վերացումը, նոր միայն Արցախի կարգավիճակի հարցը, այն էլ զուտ ադրբեջանական պատկերացումներով։ ԵԱՀԿ առաքելությունը այսօր հրադադարի ռեժիմի պլանային դիտարկում է անցկացրել Արցախի և Ադրբեջանի սահմանին Հադրութի շրջանի հյուսիսարևելյան ուղղությամբ։ Դիտարկումը անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի։ Դիտարկման առաքելությանը Արցախյան կողմից ուղեկցել են Արցախի արտաքին գործերի նախարարության և պաշտպանության նախարարության ներկայացուցիչները։ Քաղաքային իշխանության և ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարի միջև ընթացող հակասությունը շարունակվում է։ Գագիկ Ծառուկյանը այսօր լրագրողներին ցույց է տվել Աբովյան 5 հասցեում կառուցվող շինարարությանը վերաբերող փաստաթուղթ Երևանի քաղաքապետ Մարությանի ստորագրությամբ, նշելով, որ դա շինարարական թույլտվությունն է։ Ուզում եմ ես ասել հարգելի քաղաքապետին, որ ինքը մի արդեն պատկերացնի, որ Երևանի քաղաքապետարանը ոչ թե թատրոնի շենքն է իր դերում, այլ արժեք ինքը հիշի Քարոզարշավինի խոստումները երևանցիներին և դա աշխատի կատարել։ Եվ ամենակարևորը ես մեկ անգամ եմ ուզում եմ հիշեցնել, որ Ծառուկյան ամեն ինչ տիրապետում է, ամեն ինչ գիտի, ամեն ինչ խոսում է իրականապես, և այսօր ես երեք հանձնարարել եմ կառավարիչին, որը կառավարիչ չի անմիջապես թուղթը ներկայացրել է, և այսօր հիմա ես ձեզ կներկայացնեմ, դուք նայեք, որ քաղաքապետին ցույց տաք, որ ինքը չի տիրապետում, որ խնդրեմ։ Սա ինչ է, խնդրեմ, նկարեք, որը սա և Մարուկյանի ստորագրությամբ, Մարուկյանի ստորագրությամբ, ժամկետով, օրով, 18/04/2019 թվական, Կեմպինսկի հյուրանոցի 9-րդ կետ, որապես են տված 11 հարկի և հետին մասը շարունակելի, կարող եք նկարել և իրեն տալ իր ստորագրությամբ, իր գրածով, որ ոչ թե Ծառուկյանը, այլ ինքը չի տիրապետում։ Ուղղակի խնդրեի հստակեցնեի, շինթույլտվությունը ով է ձեզ տվել, պարոն Ծառուկյան, ով է ստորագրել շինթույլտվությունը։ Ուրեմն կարող եք հարցնել, որ այդ ժամանակ եղել է Նարեկ Սարգսյանը, բայց ամենակարևորը, որ քաղաքապետը տեղական շինությունից ապեզեն, որ ինքը տվել է իր ստորագրությամբ, ու ինքը ասում է անօրինական տեղյակ չեմ, ես նոր ասում եմ ապեզեն, դա շինթույլտվության թույլտվությունն է։ Քաղաքապետարանը արձագանքել է Ծառուկյանի հայտարարությանը։ Քաղաքապետի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը լրագրողներին հրավիրել է ճեպազրույցի և կրկին ներկայացրել փաստաթղթեր։ Նա նշել է, որ Հայկ Մարությանի ստորագրության փաստաթուղթը նախագծին հավանություն տալուն է վերաբերում։ Շինարարական թույլտվության համար քաղաքապետարան դեռ չեն դիմել։ Ծառուկյանը կամ նրա խոսնակը հայտարարում են, որ
շինթույլտվությունը տվել է ոչ թե Մարությանը, այլ Նարեկ Սարգսյանը եւ այլն եւ այլն։ Ուրեմն այստեղ էլ շեշտենք։ Շինարարության թույլտվությունը տալիս է միայն եւ բացառապես համայնքի ղեկավարը։ Նարեկ Սարգսյան անունով Երևանի քաղաքապետ մենք չենք ունեցել։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը 2018 թվականի փետրվարի 16-ին տվել է տվյալ հատվածում Մուլտի գրուպ ընկերությանը շինարարության թույլտվություն։ Դրանից հետո որևէ շինարարության թույլտվություն չի տրվել։ Բայց այստեղ էլի մի կարևոր հանգամանք։ Փետրվարի 19-ին, այսինքն Տարոն Մարգարյանի կողմից շինթույլտվության տրամադրումից 3 օր անց, վարչական դատարանը վարույթ է ընդունել մի քաղաքացու, անունը չեմ հիշում, Հարևան Շինության քաղաքացու հայցը ընդդեմ մուլտի գրուպ ընկերության, եւ այդ վարույթը ընդունելու պահից օրենքի ուժով շինարարության թույլտվությունը Տարոն Մարգարյանի տված կասեցվել է քաղաքապետ Մարությանը 2019 թվականի ապրիլի 19-ին որոշակի փոփոխություններով վերահաստատել է նախագծային թույլտվությունը տրված մուլտի գրուպ ընկերությանը, որպեսզի այս կառույցը շարունակի հետագա գործընթաց, այսինքն կրկին դիմի շինթույլտվություն ստանալու համար եւ շարունակի, բայց շինթույլտվության դիմում չի եղել։ Նախագծման թույլտվությունը շինարարական աշխատանքները սկսելու թույլտվություն չէ։ Միայն շինթույլտվությունն է, որ իրավունք է տալիս կառուցապատողին հողի վրա տեղում սկսել շինարարական աշխատանքներ։ Երևանի քաղաքապետ Շեյխեր հանդիպման արձագանքները շարունակվել են նաև ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Ամեն ինչ սկսվել է շրջի կառավարտի կետերի քննարկման ժամանակ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանի ելույթից։ Նա քննադատել է ներդրողների հանդեպ քաղաքապետի վերաբերմունքը։ Իմ քայլը խմբակցության անդամները արձագանքել են եւ վիճաբանությունը խմբակցությունների միջև շարունակվել է։ Ես բարեկամաբար խորհուրդ եմ տալիս պարոն Ծառուկյանին աշխատանքից հեռացնել գրանցված եւ չգրանցված բոլոր այն մարդկանց, ում ինքը վճարում է, որովհետեւ իր փողերը վատնվում են։ Հիմա ասեմ ինչի համար։ Երբ տեղեկություն են տրամադրում պարոն Ծառուկյանին միտումնավոր թե գիտելիքների պակասից, որի հրապարակման արդյունքում մեղմ ասած անհարմար իրավիճակի մեջ է հայտնվում այդ մարդը եւ ստացվում է, որ չի տիրապետում իրավիճակին, դա այս ամենը դրա արդյունքն է, իզուր գումար եք տալիս պարոն Ծառուկյան։ Ուրեմն ԱՊԶ-ն ասել է, թե հայերեն ճարտարահատակագծային առաջադրանքը տրվում է նախագծին։ Ոչ ոք նախագծին թույլտվություն չտալու իրավունք չունի։ Այդ նույնն է, որ մարդուն ասես, չեմ տեսնում ինչ ես ցարքում, բայց թույլ չեմ տալիս։ Պետք է թույլատվություն լինի նախագծի եւ նախագիծը լինի, արդեն նախագծի հիման վրա պարզ լինի, կարելի է շինթույլտվությունը տալ, թե չի կարելի։ ԱՊԶ-ն ճարտարահատակագծային առաջադրանքը դրական արդյունք է ստացել։ Այն ամեն ինչ դրանից հետո է եղել։ Ի դեպ ասեմ, հոկտեմբերի 30-ին բացասական եզրակացություն է ստացել տեսական մարմնում, ինչի պատասխան այդպես էլ դուք չեք վերցրել։ Այս ամենի արդյունքն է, եւ այս ամենի արդյունքն է նաեւ, որ Կոտայքում Աբովյան քաղաքում 13 շենքեր ապօրինի կառուցվել են եւ հիմա դատական պրոցեսի մեջ են, եւ դրա արդյունքն է, որ հրազդանի ճոպանուղի հետ կապված այդ քաղաքընթիններ են ու էլի դատական գործեր են։ Պարոն Ծառուկյանի փողերը իզուր քամուն եք տալիս։ Այդ մեծ բանակ աշխատանքից հանեք եւ մի հատ նորմալ մասնագետ աշխատանքի ընդունեք։ Հիմա ինչից խոսեմ, թեմայից թե այդ բաներից։ Ներդրողների այդ կապված աշխատանքը ինչից է առաջացել։ Առաջացել է դրանից, որ եկել են Հայաստան տես չի, որ այդքան մարդիկ են գալի, հերթա կանգնած, մարդիկ գալիս են, թե ինչ ա եղել, արդեն եղել այն ինչ որ եղել ա, ինչ որ ասում ենք, դա նշանակում ա, որ 4-5 անգամ ավել ջանք պետք է գործադրի համայնքի ղեկավարը, նախարարը, մյուս պետական կառավարման պաշտոնյաները, որպեսզի ներգրավենք մենք, որ մենք ասում ենք Հայաստանի միջավայրը կանչող չի։ Հիմա դրանից բխող, թե ինչ ա եղել, վեր կեն աստեղ պատգամավորները ասեն, «Էս մեկը սենց ասեց, դու սենց ասեցի»։ Նա ասեց, «Բայց դեպքում պարոն Բագրատյանին ինչի՞ է շնորհակալություն հայտնում նոր»։ Դու կարող ես ինձ ասել, դու քեշտ հայտնում ենք, որ թեման ասեցինք, փակեցինք, չէ՞։ Հիմա ասենք, որ շարունակվեց, մենք չշարունակեցինք։ Այսինքն, եթե լինելու է պրոֆեսիոնալ առումով ոչ համարժեք մակարդակի ելույթ, եթե լինելու է պետականաշինության տնտեսության զարգացման համար ոչ պրոֆեսիոնալ համարժեք եւ քաղաքական որոշումներ, մենք դրա մասին պիտի ասենք, բացապտանք։
Այս որ երկրում ներդրում չկա, բան անենք, հա ծապտանք, ասենք ինչ լավ է, ներդրում չկա երկրում, մեկը ձեզ հետ միասին ծապենք տալի։ Այսինքն ես չեմ ուզում ազնվորված խորանամ։ Քաղաքականությունը, սա քաղաքականության հետևանք է։ Ուրեմն տանում ան նրան, որ մենք այս սպասելիքները, որ ասել են քաղաքական հեղափոխությունից հետո, չունենք, այս կա մնացածը հետևանքներ են։ Այսինքն չսենց ասեց, մյուսը նենց ասեց, հետո պատասխան տվինք, հետո չտվինք, հետո չգիտեմ ինչ եղավ։ Տես կարանք մենք անվերջ ընկնենք ինչ-որ բաների մեջ, ոնց որ ասում են շրջապտույտների մեջ կարող ընկնենք, և ամեն պատասխանին էլ համարժեք, չգիտեմ ինչ պատասխան կա, որ չգիտեմ ինչ արվեստի, խորամանկության, լրագրողական, չգիտեմ ինչի, ինչ-որ բաներ կա։ Այսինքն ասածս ո՞րն է, կամ կանգ առեք, գնացեք մեզ լսեք, մեզ որ լսեք, ճիշտ ճանապարհով եք, նախորդ իշխանությունը չլսեց, տեսակ ինչ եղավ։ Նախորդը չլսեց, տեսակ չէ ինչ եղավ։ Հարգելի Բարգավաճ Հայաստանի խմբակցություն, և խնդրում եմ ձեզ կորեկտության սահմաններում մնալ և հիշել, ով է նախկին իշխանություններին սատարել իրենց բոլոր խորհրդարանական ժամկետներում, ով է կոալիցիա կազմել նախկին իշխանության հետ և քաղաքական պատասխանատվություն է կիսել նախկին իշխանության հետ այն բոլոր ձախողումների համար, որոնք գոյություն ունեին մինչև Թավշյա հեղափոխություն։ Հայաստան համահայկական հիմնադրամի 22-րդ համազգային դրամահավաք հեռուստամարաթոնի արդյունքում նախնական տվյալներով հանգանակվել է 10,235,847 դոլար։ Դրամահավաքի ցուցանիշներն այսօր հիմնադրամի տնօրենն է ամփոփել։ Հայկակարշամյանը նկատել է, որ հանգանակությունները դեռևս շարունակվում են, ուստի վերջնական արդյունքները կամփոփվեն տարեվերջին։ Ֆրանսիան այս տարի ռեկորդագիր է և մոտավորապես 2,900,000 դոլարից ավել գումար է հանգանակել, տարբեր նույնիսկ քաղաքներ են մասնակցել, որտեղ Ֆրանսիայում շատ լավ ցանց կա հիմնադրամի, և 4 քաղաքում և նաև տարբեր նահանգներում իրենք միաժամանակյա մի քանի օրով ֆոնետոն է կոչվում, այսինքն հեռախոսազանգերով կապվում են շուրջ 10,000 մարդու հետ և խնդրում են գումարներ նվիրաբերել։ Եվրոպայից մյուս թվերն էլ ասեմ, նաև Գերմանիան մոտավորապես 80,000 դոլար է, 72,704 եվրո, ավելի շուտ, Հունաստանը 26,000-ից ավել է հանգանակել, Շվեցարիան մոտավորապես 20,000 դոլար, չնայած Մեծ Բրիտանիան առաջին օրը Մեծ Բրիտանիայից մենք 70,000-ի խոստում ստացանք, բայց այնտեղ 3 տեղեկացանք, որ ևս 250,000 դոլարի խոստում կա, այսինքն Մեծ Բրիտանիայի գումարը դառնում է 320,000 դոլար։ Եվ ընդհանուր առմամբ Եվրոպան 361,000 դոլար միլիոնի կներեք գումար է հանգանակել։ Ընդհանրապես իմացեք, հայտարված թիվը և իրական մուտքագրված թվերը, դրանք տարբեր հասկացություններ են։ Եվ համատել, որ գիտեք ինչ, 10 տարի առաջ այս ինչ մարդու իշխանության օրոք նայեք ինչ հսկայական արդյունքներ են գրանցել և հիմա իջել են հիմնադրամի մուտքերը, բացարձակ չի համապատասխանում իրականությանը։ Եղել են տարիներ, որ հայտարվել է ավելի ցածր գումար, բայց 1-2 միլիոն ավել է եղել, դա էլ արդյունքն է հենց նրա, որ հետագայում շարունակվել է դրամահավաքը և տարբեր անհատներ ու կազմակերպություններ միացել են հիմնադրամի դրամահավաքին։ Լոնդոնում այսօր սկսվել է ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը։ Մինչ այդ արդեն հայտնի էր, թե ինչպես են տրամադրված անդամ երկրները։ Որոշ երկրներ արդեն իսկ հաշիվներ ունեին միմյանց նկատմամբ, և դաշինքում հակասությունների գոյությունը արտահայտվել է հատկապես Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի նախագահների հանդիպման ժամանակ։ ՆԱՏՕ-ի գագաթաժողովից օրեր առաջ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, խոսելով Դաշինքի դերակատարման մասին, հայտարել էր, թե այն ուղեղի մահ է ապրում և այլևս պետք չէ Միացյալ Նահանգների վրա հույս դնել։ Այս խոսքերն ըստայության չէր մարսել Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը, և Լոնդոնում դեռ մինչև Մակրոնի հետ հանդիպումը Դաշինքի գլխավոր քարտուղարի հետ զրույցում անդրադարձել է դրան։ ՆԱՏՕ-ը հաճ է վիրավորական մի շարք ուժերի համար, երբ Ֆրանսիան նման հայտարարություններ է անում ՆԱՏՕ-ի հասցեին, դա վտանգավոր քայլ է։ Ավելի շատ ՆԱՏՕ-ի կարիքը չի զգում, քան Ֆրանսիան։ Ավելի ուշ Թրամփի հետ դեմ առդեմ բավական բարդ հանդիպումից հետո Մակրոնը վերահաստատել է իր ասածը։
Ես գիտեմ, որ իմ հայտարարությունները ինչ-որ ռեակցիա են առաջացրել, բայց ես չեմ հրաժարվում։ Բայց եւ այնպես կողմերն այս հարցում որոշակի մեղմություն են ցույց տվել։ Դոնալդ Թրամփը խոսել է ՆԱՏՕ-ի հարցում ընդհանուր ընկալումից։ Մենք նախագահի հետ զգում ենք ավելի մեծ ճկտություն ցուցաբերելու անհրաժեշտություն։ Մենք երկուսս էլ համաձայն ենք այս հարցում։ Շատերն ասում են, որ ՆԱՏՕ-ն ի սկզբանե ստեղծվել է նրա համար, որ հետևի ԽՍՀՄ-ին, իսկ հետո Ռուսաստանին, սակայն կան նաև այլ բաներ, որոնց պետք է հետևել։ Դրանց շարքում Թրամփը նշել է արմատական իսլամական ահաբեկչությունը։ Ահա այս հարցումը, որ Թրամփն ու Մակրոնը դարձյալ իրենց հակասությունները լրագրողների առջև ցուցադրել են։ Մակրոնը մինչ այս արդեն քննադատել էր Միացյալ Նահանգներին իր զորքը Սիրիայից դուրս բերելու մտադրության համար, ասելով, որ դա ՆԱՏՕ-ի հետ չի քննարկվել։ Ահաբեկչության դեմ պայքարի հարցում ունեցած հակասությունների ֆոնին Միացյալ Նահանգների նախագահը Մակրոնին կիսակատակ առաջարկ է արել։ Իսլամական պետության լավ գրոհայիններից մի քանիսին չէիք ցանկանա։ Ես կարող եմ նրանց ձեզ տալ, կարող եք վերցնել, ում ցանկանաք։ Եկեք լրջանանք։ Թիվ 1 առաջնահերթությունը իսլամական պետությանը հաղթելն է։ Դա դեռ չի արվել։ Կներեք, որ դա ասում եմ։ Հակասությունների տեղիք է տվել նաև Թուրքիայի հարցում ունեցած դիրքորոշումը։ Մասնավորապես Մակրոնը Թուրքիայից պահանջում է բացատրություն տալ ռուսական S-400-ներ գնելու վերաբերյալ։ Ինչպես է հնարավոր լինելով Դաշինքի անդամ ռուսներից S-400 գնել։ Ինչպես կարող է Սիրիայում գտնվող քրդական տարբեր խմբեր, որոնք նաև Միացյալ Նահանգների աջակցությունն են ստանում, ահաբեկիչներ անվանել։ Թուրքիան նախատեսում է արգելափակել Գագաթաժողովի բոլոր հռչակագրերը, եթե մենք չհամաձայնենք ահաբեկչական կազմակերպություններ որակելու իր դիրքորոշման հետ։ Նախագահներն անդրադարձել են Ռուսաստանին և երկուսն էլ կողմ են արտահայտվել Ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորելուն։ Լիսնեա Լագուլյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի հետախուզության հարցերով կոմիտեն հաստատել է նախագահ Թրամփի իմպիչմենթի հարցով զեկույցը։ Այն կազմել են կոմիտեի դեմոկրատ անդամները։ Զեկույցը պետք է քննարկի դատական հարցերով կոմիտեն և կազմի կոնկրետ մեղադրանքներ։ Եթե մեղադրանքները առաջադրվեն, ապա դրանք քվեարկության կդրվեն ներկայացուցիչների պալատում, ապա սենատում, որտեղ մեծամասնություն են կազմում նախագահ Թրամփի կուսակիցները։ Սպիտակ տան խոսնակը հայտնել է, որ դեմոկրատների զեկույցը ոչ մի ապացույց չի պարունակում, թե Թրամփը ոչ իրավաչափ գործողություններ է իրականացրել։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ, թե քիչ անց ինչ ենք ներկայացնելու Շանտ Նյուզի եթերում։ Ազգային ժողովի փոխխոսնակ Ալեն Սիմոնյանը դաշնակցական երիտասարդների նկատմամբ ոստիկանության գործողությունները համարել է համաչափ։ Երևանում կայացել է կանանց դերը խաղաղության հաստատման հարցում հնարավորություններ և մարտահրավերներ խորագրով համաժողով, ներկայ է եղել նաև Աննա Հակոբյանը։ Տոկիոյի օլիմպիական խաղերում Հայաստանը կներկայացնի մարմնամարզիկ Արթուր Դավթյանը։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այժմ այսքանն է։